Բարև բոլորին եւ բարի գալուստ հարգելի հետեւողներ, մենք շարունակում ենք խաղալ Far Cry 3 Blood Dragon-ը։ Մինչև առաջ անցնել եմ, մինչև այս մասի վրա կենտրոնանալ եմ, մի հատ կարևոր հայտարարություն անեմ։ Ժողովուրդ, ամենայն հավանականությամբ արդեն ձենից է լսեցիք, որ ինչ-որ բան փոփոխվել է, ու այո, ուրեմն իմ մոտ նոր միկրոֆոն է հայտնվել, ինձ նոր միկրոֆոն են նվիրել, ինչի համար հերթական անգամ շնորհակալ եմ նվիրողներից։ Ու արդեն հետագա անցումները ամենայն ավանականությամբ ես կփորձեմ ցայնագրել տվյալ միկրոֆոնով։ Ձեզանից ուրեմն խնդրելու եմ, որպեսզի ձայնային որակը դուք ինքներդ գնահատեք ու մեկնաբանություններում անպայման նշեք, թե ինչպես է առհասարակ ձայնը, լսելի է արդյոք իմ ձայնը, իմ խոսակցությունը, լսելի է արդյոք խաղի ձայնը, որը եւս շատ կարեւոր է։ Ես ինքս փորձել եմ որոշակի դրական բաներ արդեն իսկ նկատել եմ, ձայնը շատ փափուկ է հնչում, խաղի ձայնը լսելի է, կողքի աղմուկ մամուկ համեմատաբար ավելի քիչ է, բայց ամեն դեպքում ձեզանից կխնդրեմ, որպեսզի դուք անպայման կնահատեք, որովհետև վերջին հաշվով առաջինն է դուք եք հետևում այս ամենին, իսկ ես խաղացողը։ Այս կանը ժողովուրդ, փոքր հայտարարություն, իսկ հիմի կենտրոնանանք մեր առաջադրանքի վրա, թվով 6-րդ առաջադրանքն ենք այսօր կատարելու, ու այս առաջադրանքը թեպետ սյուժետային առաջադրանք է, բայց ինքը շատ-շատ խիստ տարբերվող է, ու իմ համար մեր փոքրը մինչև անգամ զարմանալի է, որ այս առաջադրանքը կարելի է սյուժետային համարել, որովհետև իրականում բուն սյուժեի հետ մեծ հաշվով ինքը այդքան էլ որևէ ուրեմն նշանակություն չունի, ինչ որ հետաքրքիր բազմ մեզի սյուժեի շրջանակում չի ներկայացնելու։ Իհարկե առաջադրանքը հետաքրքիր է, շտաբ եմ ասել, որ առաջադրանքի շրջանակներում մենք Far Cry 3 Blood Dragon-ում ուղղակի խաղալու ենք Mortal Kombat փոխաբերական իմաստով, իհարկե փորձենք այս հագարագորտին մենք չեզո կացնենք։ Ուրեշ տան կարար, ու մեր վրա քշեցին, բում, ու հագարագորտը արդեն նկատեց, գնացինք։ Какая смерть? Там всегда было опасно. Դարլինգն է, Դարլինգն է մեզի հերթական անգամ առաջադրանքը տվողը, ու եթե նկատեցիք Դարլինգի խոսքից, ես ինչ տարածք է, Դարլինգը մեր համար անհանգստանալի է արդեն, ինչը տվյալ առաջադրանքի ավարտից հետո իր բացատրությունն ունի, բայց շտապենք մնացածը այս երևույթին կտեսնենք արդեն խաղի ընթացքում։ Ուրեմն իհարկե բարի ոչ ամենաուղիղ իմաստով խաղալու ենք Mortal Kombat, բայց ինքը իրականում հենց հղում է Mortal Kombat-ին, առհասարակ ֆիլմերին ու միևնույն ժամանակ Mortal Kombat խաղային սերիային։ Ու ամենայն հավանականությամբ այս պորտալը ձեզի արդեն ինչ-որ բան հիշեցրեց։ Вы собираетесь оставить открытый мир, вы не сможете вернуться к приключениям на острове, пока не надерете задницу Слоуну. Последний шанс передумать, продолжить. Я же шарунакен, коровэтэв. Мезоны спаанжвига Слоунин хахтэнк. Ну, Mortal Kombat-ի նման ինչ-որ level-ներ պետք է հաղթարենք, էլի։ Եթե չեմ սխալվի, 3 round է։ Խվատայցի առուժը и доказывайте свою мощь. Ура, մեր զենքը։ Ու ստեղ իրականում մենք ոչ մի զենք էլ չունենք, եթե ես ճիշտ կհիշեմ։ Ամենայն դեպս զենքերը մեր մոդից այս բան արդեն վերցված է։ Ուտեղ նոր զենքը ուտեղ տեսար AI։ Շատ սիրուն է հանածի միջայլոց, ուղակի տարօրինակը ինչը նշեցի զուտեն է, որ ինքը սյուժետային առաջադրանք կարելի է եւ չհամարել, թե պետ է իրականում բն օրինակում սպեսած ինքը իսկապես սյուժետային ինչ-որ առաջադրանք է։ Так, սկսենք, բերեք, սկսենք, վերցնենք մեր առաջին զենքը։
ու սպասենք հագարագորդներին։ Ու հագարագորդները հարձակվելու են մեր վրա, թե մենք էլ բնականաբար պետք է հարձակվող ալիքը ետ մղենք։ Բայց եթե ձեզիք թվա, թե ես ամենը իրականում հեշտ է, չէի ասի, թե հեշտ է ժողովուրդ չան, որովհետև հագարագորդները շատ-շատ են, իրանց հարձակումները անդադար է, իսկ մենք էլ ես պահին ունենք ընդամենը մեկ զենք, ու եթե չեմ սխալվի, ամեն ռաունդից ռաունդ իրանք կամ կշատանան, կամ էլ ամեն դեպքում ավելի հզոր կդառնան։ Մեզ հետ խոսածողը երևի թե Mortal Kombat-ից Shang Tsung-ն է։ Ոս էլ գոները։ Բուժվելու անհրաժեշտություն ունենք։ Երևից էլ եկան, ներքևն էլ իմիջիայլոց կիբեր կենտանիներ են, կարող է լինի կիբեր շնածուկ կամ օրինակի համար կիբեր սվես ասած կոգորտիլոս, բայց հագարագորդները արդեն փոխվել են ժողովուրդ, եթե ուշադրություն դուք դարձրեցիք, մեր վրա արդեն կրագել կնետեն, չենք մորանա բուժվել։ Իրականում ես առաջադրանքը նախապատրաստություն է, իրանիս նախապատրաստություն կներգայացնե, որպիսի վերջին սյուժետային առաջադրանքը մենք կադարենք, իսկ վերջին սյուժետային առաջադրանքը հետ բնականաբար խաղի գլխավոր հագահերոսին սպանելն է, ու այս առաջադրանքի ավարտից հետո անմիջապես կսկսվի հաջորդ առաջադրանքը, մեզի խաղը մինչև անգամ հնարավորություն չի տա ինչ որ կերպ պատրաստենք, որովհետև ես ինքը կհամարե, որ պատրաստությունը ես է, արենա շութեր է, ես պայն ու արենա շութերով կզբաղենք մենք, երևի թե առաջին ռաունդը վերջացրեցենք, հա, ամենայն դեպս հույս ունեմ, ով է, ով ես տեմ է դողա, ող դու ես հասրիկա, այրովով արդեն, մինչև հասնի մեզի ամենայն ավանականությամբ վայր կընկնի, մենք կոգնենք իրան այդ հարցում։ Լոկացիան շատ սիրուն է իմ ինչալոց, բայց ես լոկացիան ընդհանուր կարդեզից դուրս է, ինպես է ծրագրավորված, որ մենք ես հատվածում լրացուցիչ գործողությունների ընթացքում չենք կարող ուրեմն հայտնվել, ինքը կարդեզից դուրս ինչ-որ տարածք է։ Գնացենք հաջորդ լևել էլի պաստորին։ Կանտրոլնայա տոչկը, պաբետը, պերեխադիցի եք զվազնութի առուժը, թարձա տրաբավիտ տվեցին, շատ լավ, չմորանանք վերցնենք։ Լավն է զենքը, բայց ուշադրություն դարձնենք, որ ստեղ հագարագորդը նեք կարագ է մեզի, ստեղ արդեն հագարագորդին էլ են զինել պաստորին, բայց հիմնական խանգարողները այս սրիգաներն են։ Մեր արեստական բանականությունը կուշեց էր ճիշտ կերնի գլխին կրագենք, որպեսի ավելի շուտ սպանենք հագարագորդին, բերեք նախ ես մեհոկավորին մենք սպանենք,
Նու զենքերի փամփուշները անվերջ չէ։ Այդ առումով հանգիստ ենք։ Սարիգո ներ։ Ամ դատար կծնվին էլի պաստորին։ Կարագը մեզը շատ կխանգար է։ Far Cry 3-ում էլ, հենց spin-off-ում էլ, հիմնական խանգարող միջոցը հենց կրագն է։ Ադում լիցքավորվել է պետք։ Դանագով էդ մեկին, սպանեցինք, 22 փամպուշտ ունինք, արեք ստեղ։ Էլի բաժար ընգանք մենք, ով է էդ կրագ նետողա, այն սրիգան է։ Արիս տեղլ է։ Սարիգո, հաստրեց էլի մեզ վարեց։ Ուսով են վերջին լեսը։ Անցանք երորդ ռաունդ։ Բուժվինք էդ ընտացքում։ Ես ենք հասկնանք երորդ ռաունդում ինչք սպասվ է մեզի։ Այս մասը կարջ է լինելու ինչքանով հասկացակ ժողովուշ չան, որովհետև տվյալ առաջը դրանքից հետո, եթե ես չեմ սխալվի, եթե ճիշտ կիշեմ, Սկրյան ինչ գործ ունի ստեղ, մեզի կաց սցենայինք ծուցադրեն, որից հետո արդեն խաղը կվեր չեն առաջը դրանքը, Սնայպեր տվեցին աղպեր։ Համ լավ զենք է, համ լավ զենք չէ իրականում։ Այսինքն ամեն տեպքում մենք պետք փորձենք հագարագորդին մոչ թողանք մեզի։ Շուտ։ Հարե բաղտաբար մեր ադինք կկրագենք մեկ հանի հոգի հետը կտանի, ագարը թեպքում երևի թե շատ ավելի դժվար էր մեր համար, նու սնայպերով բնականաբար դժվար է խաղալ է, սնայպերը արհասարակ շատ լավ զենք է, արդակարգ զենք է ինքը, բայց ինքը հատուկ զենք է, որի միջոցով գործողության հատուկ ուրումն ինչ-որ կետեր կկատարենք մենք, զենքով արդեն, չորս պամպուշտում ենք հելը կաղասցնենք, և ուսով են վերջացրինք, գնացինք առաջ, երևի թե վերջ, Իննսունականների ոճը միշտ կզգացվի ես խաղում, Իննսունականների ոճով ինչ-որ ռետրո կադարում կհնչես պային, յուտուբը հուսով եմ մեզը չի, դու գան է այդ բանի համար, ով է գավ, արեք, այսի բել է շատ լավ զենք, բայց հասոն, Սարի գոները չեն մերնի այախվեր, անվեշ պամպուշներ է զենքի վրա, փորձենք կամացից առաջ երտանք, աղպեր են իշկան կհայտնվին ալին դեր նարեք ժողովտ, այս էլ մեր մարտալ կոմբատն էր, լուջ սմերցին այդ շատ տարբերվող զենք է ու երևի թե
Ու մենք երևի թե Sloan-ին, խաղի գլխավոր հակահերոսին, հենց այս զենքով ենք սպանելու։ Վերցնենք։ Հաջորդ մասում արդեն այս զենքով ենք կրվելու։ Նու ամեն դեպքում ոչ թե կրվելու, ուղղակի այս զենքը մեր մոտ արդեն կլինի հաստատ։ Վերցրինք։ Եվ ժողովուրդ, էսկաններ, ես առաջա դրանքը, էսկանով մենք կվերջացնենք, դուք շարունակեք ես հատվածը դիտել, որովհետև հետաքրքիր է, թե ինչի Դարլինգը քիչ առաջ մեր հանդեպ անհանգստացավ, իսկ մենք արդեն կհանդիպենք հաջորդ մասում, հաջորդ մասը ուրեմն վերջին մասը կլինի ես խաղի, ու կավարտենք մենք Far Cry 3 Blood Dragon-ը։ Ես հիշեցնեմ ժողովուրդ ջան, որ մեկ անգամ էլ հիշեցնեմ, խնդրասկ եմ մեկնաբանություններում անպայման գրեք, ձենի հետ կապված որոշակի ձեր քննադատականը գրեք մեկնաբանություններում, իսկ մենք արդեն հաջողություն եմ մաղթում, կհանդիպենք հաջորդ հատվածում։ Տվյալ հատվածից հետո ուրեմն անմիջապես սկսվելու է մեր մյուս առաջադրանքը, բայց մենք այդտեղ կավարտենք։ Լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ ու վերջին մասում։Многого достиг, но все равно что-то скрываешь. Ты права, док. Хватит недомолвок. Ослепи меня своей киберлюбовью. Что киберсолдат может быть так нежен. Ну да, мое тело, кости и кровь искусственны на 85%. Но ты на 100% мужчина. В том, что важно. О, Рекс, это наяву? Нет, нет, пока Слоун жив, Элизабет. Он хочет обстрелять этими ракетами весь мир. Он чудовище, Рекс. Новые ракеты инфицируют всех и превратят в дикарей. Общество рухнет. Наступит каменный век. А те, кто родятся позже, это будут уже не люди. Он считает, что сделает всем одолжение. Я тоже, когда убью его. Ты уже спас меня, Рекс. Теперь пора спасать мир. Элизабет? Нет. Внимание, параметры обновлены. Ждите новых указаний. Что? Рекс, это я, Элизабет. Элизабет. Если ты это слышишь, со мной что-то случилось.
Рекс, до нашей встречи я не думала, что смогу полюбить снова. Знаю, ты не считаешь себя человеком, но у тебя есть кое-что подороже, чем все эти киберчудеса за миллиарды долларов. В твоей груди есть кое-что мощнее водородной энергии. Человеческая душа, она всегда с тобой. И с тобой мое сердце. Твоя рука теперь открывает сверхсекретный бункер на базе. Иди за ним. Задача. Прорваться на базу Данка в сверхсекретный бункер. Это не ради меня, Рекс. Ради всего мира.